Արդեն 4-րդ տարին է, ինչ Երևանի քաղաքապետարանի եւ գյուղատնտեսության նախարարության հետ համատեղ կազմակերպում են գյուղական կյանքի եւ ավանդույթների փառատոնը։ Տարեց տարի ավելանում են համագործակից կազմակերպությունների թիվը եւ այս տարի հիմնական դերակատարները երևի թե այդպես կարող ենք նշել՝ Ասիական զարգացման գործակալությունն է իր օրգանական գյուղատնտեսության աջակցության ծրագրով, Empart ծրագիրը իր գյուղական տարածքների զարգացման ծրագրով, Կանաչարահետ հասարակական կազմակերպությունը FPWC կազմակերպությունը, ինչպես նաև տարածաշրջանային Կովկասի բնապահպանական ցանց կազմակերպությունը, որի կենտրոնական գրասենյակը գտնվում է Վրաստանում, Տբիլիսիում։ Տարեց տարի մեծանում է նաև աշխարհագրությունը այն առումով, որ այս տարի ոչ թե միայն Հայաստանի ֆերմերներն են մասնակցելու կամ ֆերմերային խմբերը, այլ այս տարի ունենք կանանց ֆերմերային խմբեր եւ կոոպերատիվներ հարևան Վրաստանից, ինչպես նաև Իրանի Իսլամական Հանրապետությունից։ 2014 թվականին այս փառատոնին դեռևս նոր է այս գաղափարը եւ շատ դժվարությամբ մենք սկսեցինք կարծես թե հավաքագրել այդ խմբերը, բանակցություններ վարել, ընդհանրապես մասնակցում էին 50 ֆերմերային խումբ։ Տարեց տարի այդ թիվը աճեց 20-30-ով եւ այս տարի ունենք ավելի քան 130 ֆերմերային խմբեր, ձեռներեցներ եւ վերամշակող փոքր ձեռնարկությունների ներկայացուցիչներ։ Այս միջոցառումը հյուրընկալում է ոչ միայն Երևանի բնակչությանը, այլ զբոսաշրջիկներին, միջազգային կառույցներին, դեսպաններին։ Հետևաբար շատ լավ երկխոսություն է ստացվում արտադրողների եւ քաղաքացիների միջեւ։ Այս տարի փառատոնին մենք նաեւ կունենանք առանձնացված տաղավարներ, տաղավարներում կներկայացվի ինչպես պետական օժանդակությամբ արտադրված նոր ապրանքատեսակներ, այնպես էլ միջազգային կազմակերպությունների եւ հասարակական կազմակերպությունների կողմից օժանդակություն ստացած օրգանական արտադրողներ, արժեշղթաների զարգացման, շահառու կազմակերպություններ եւ այլոք։ Իմ կարծիքով շատ հետաքրքիր միջոցառում ենք ունենալու, փառատոն։ Այս փառատոնը իր մասշտաբով երևի թե կլինի ամենամեծը։